Ներ պաշտոնական թվեր կան միայն ոստիկանությունում, որոնք ես դες պետք է ասեմ, որ շատ իրարամերժ եմ ընդհանրապես, որտեղ ինքը բռնությունը այսօր մեր օրենսդրության մեջ դեռևս հստակ մեկնաբանված չէ։ Այ հիմա ներկայումս քննարկումների փուլում է ընտանեկան բռնության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, և այդտեղ արդեն որոշակի հստակեցում կմտցվի, ես չեմ ուզում ուղղակի ժամանակից առաջ գնեմ։ Տեսեք, մի օրինակ ես ընդամենը կարող եմ ել ոստիկանության ինֆորմացիայով, տեսեք մեր երեխաներն էլ չէ շեշտեցին, մասնավորապես կողմի երեխաները, որ սոցիալապես անապահով ընտանիքներում է լինում բռնություն։ Իրականությունը ոստիկանության տվյալներով ճիշտ պնդում է հակառակը։ Բանավեճը կազմակերպել է World Vision բարեգործական կազմակերպությունը, Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող Հայաստանում երեխաների նկատմամբ բռնության նվազեցում ծրագրի շրջանակում։ Աշխատանքներ են իրականացվել Լոռու մարզում, Սյունիքի մարզում և Երևանում, ընդգրկված էին այդ տարածաշրջանները, և ինչպես տեսնում եք, բավականին սերտ և հագեցած աշխատանքներ են իրականացվել և Մարզպետարանի երեխաների պաշտպանության բաժնի հետ, և խնամակալության հոգաբարձության մարմինների հետ, ինչպես նաև World Vision-ի Ալավերդու տարածքային զարգացման ծրագրի աջակցությամբ։ Բանավիճող թիմերը World Vision բարեգործական կազմակերպության Ալավերդու գրասենյակի կողմից պատվոգրեր ու նվերներ ստացան։ Պատվոգրեր ու գրքեր ստացան նաև լավագույն կոլաժի, նկարի ու պլաստիլինե աշխատանքի հեղինակները։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մշակութային մեր անդրադարձը, հայրենասիրությունը չպետք է լինի միայն կոչերով ու բաժակաճառերի ժամանակ հնչած հորդորներով, և ոչ էլ վերջին շրջանում սոցիալական ցանցերով հնչեցրած անպտուղ խոսքերով, այն պետք է լինի գործ ծառայություն սեփականատիրոջ նախանձախնդրությամբ։ Այդ գործն ամենից առաջ նվիրումն է թեև փոքր ծառայություն, սակայն իրականացված սիրով ու մեծ պատասխանատվությամբ։ Սրանք Աբելյանի անվան թատրոնում կայացած պրեմիերայի մասնակից դերասանների կարծիքներն են։ Քանի օր է քայլում եք ամայի ճանապարհներով։ Այս ոգով են իրենց աշխատանքին մոտենում Աբգար դպիր ներկայացման հերոսները։ Գործը, որի պրեմիեր անվանաձոր քաղաքի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում էր, ստեղծվել է մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի առաջարկությամբ, նվիրված տպագրության 500-ամյակին։ Թեև այս պիեսը գրվել է 30 տարի առաջ, գուցե մի քիչ ավելի, բայց այս ներկայացումը շատ այսօրվա է, որովհետև թեման է շատ այսօրվա։ Այս ներկայացումը և պիեսը միայն նրա համար մասին չէ, որ 1565 թվին տպվեց հայ գիրքը Հակոբ Մեղապարտեից հետո 50 տարի անց Աբգար դպիրը արեց այդ ամենը, այլ իր հայապահպանությամբ։ Սա Հայաստանի մասին է, սա հայի ճակատագրի մասին է, սա այսօրվա հայի ցավի մասին է, այն մասին, որ հայը հեռանում է հայրենիքից, հայը ուզում է չհեռանալ, հայը ուզում է մնալ, մի խոսքով այն մեր ճակատագրի մասին է։ Հայոց կաթողիկոս Միքայել Առաջին Սեբաստացին հայ տպագրիչ, հոգևորական, հասարակական քաղաքական գործիչ, ծածկագրերի մասնագետ Աբգար դպիր թողատեցու գլխավորությամբ պատգամավորություն է ուղարկում Հռոմ Հայաստանի ազատագրության, ինչպես նաև դավանաբանական հարցերով։ Թողատեցին Աղեքսանդր Քահանայի հետ 1565 թվականին Վենետիկում հիմնադրում է տպարան և տպագրում Խառնափն Թուրտումարի և առաջին հայերեն սաղմոսարանը։ 1567 թվականին թողատեցին տպարանը տեղափոխում է Կոստանդնուպոլիս և Սուբնիկա Ղայոս եկեղեցում իր որդի Սուլթանշահի գործակցությամբ հիմնադրում Կոստանդնուպոլսի հայկական առաջին տպարանը, թողնելով հսկայական տպագիր գրական ժառանգություն։ Պատմական այս անցքերի հիման վրա դրամատուրգ Աննա Պետրոսյանը ստեղծել է պիես, նպատակ ունենալով ուշադրությունը հրավիրել հայապահպանության և հատկապես ազգային միասնականության վրա։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար, ռեժիսոր Վահե Շահվերդյանի ջանքերի և վարպետ դերասանների եռանդուն աշխատանքի շնորհիվ Աբգար դպիր ներկայացումը դարձավ մնային միարժեք Վանաձորյան թատրոնի պատմության մեջ։ Մեր թատրոնի համար սա կտավ է և մի կտավ գրքի հրապարակման տպագրության այդին 100-ամյակին։ Ես մեծ ցանկություն ունեմ այս ներկայացումը ցուցադրելու և մայրաքաղաքում և մարզերում։ Ամենակարևորը մեր միջնադարի բարդ ժամանակաշրջանը հետաքրքիր ռեսուրական լուծումներով մատուցել և ընկալելի դարձնել, սա իսկապես սա շատ շնորհալի և շնորհաշատ գործ է։ Այնպես որ ես շնորհավորում եմ մեր Վանաձորի պետական դրամատիկական թատրոնին, Վանաձորի ընդհանրապես մեր քաղաքացիներին, Վանաձորի,
որովհետև իրենց համար սա մեծագույն նվեր է։ Ես շատ եմ կարևորում, որ այս լավ գեղեցիկ բեմադրությունը թեպետ ինքը սիմվոլիկայի, այսպես ժեստիկուլացիայի մեջ շատ ավելի տաղանդավոր է ներկայացված, տեղի է ունենում հայ գրատպության 500-ամյակի շրջանակներում, մի բան, որը մեզ համար մեծ պատիվ է, բոլորիս համազգային իմաստով, համապետական իմաստով իսկապես մեծ հնչեղություն ստացած։ Ներկայացումը ոչ միայն մեծագույն բավականություններ թատերասեր հասարակության, այլև հենց իրենց դրասանների համար։ Իմ կերպարը հարցում է Վահրատ Կաթոլիկին, ասում է՝ դու չես տարապում հայրենաբաղձություն կոչվող հիվանդությամբ։ Այսօր իմ նպատակն էր բոլոր նստած հանդիսատեսին այդ ցավ արթնացնել իրենց մեջ, որ բոլորի մեջ արթնանա այդ հայրենաբաղձություն կոչվող հիվանդությունը։ Մենք հաճախ բողոքում ենք մեր երկրից, մեր ղեկավարներից, մեր ժողովրդից, բայց արդյոք մենք մեր երկրի համար ինչ-որ կարևոր բան անում ենք, եւ իմ այս կերպարի մեջ ունեմ նաեւ այս ասելիքը։ Ներկայացման տեխնիկական հատվածը, դերակատարների հագուստն ու աքսեսուարները բավականին մեծ ֆինանսական ներդրում էին պահանջում, ինչին աջակցել է մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Թատրոնի տնօրեն Հովիկ Չախմախչյանի խոսքով ներդրված գումարը ծառայել է իր նպատակին, արդյունքում ունենալով հաջողված բեմադրություն և թերևս կպահանջվի առնվազն 1 տարի ծախսված ողջ գումարը վերականգնելու համար։ Էմա Գրիգորյան, Վիլի Դիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեսանյութն էր, եթերում մարզային անցուդարձով Մարզպետարանի ժամ հաղորդումներ, հետևեք մեր թողարկումներին անկյուն գումարած 3 և Ֆորտունա հեռուստաընկերությունների եթերում։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։